Ինչպիսի բանալի է պետք մեր սիրելի ջղջուրներին, որպեսզի իրենք կարողանան իրենց կյանքի դժվարությունները հաղթահարել։ Ընդհանրապես մեր սիրելի ջղջուրները պետք է իրենք մեծ ուշադրություն դարձնեն իրենց աշխատանքին, իրենց կարիերային, իրենց աշխատանքի ոլորտին, իրենց տված է, որ իրենք պետք է ունենան իրենց սեփական աշխատանքը, իրենց սեփական բիզնեսը։ Եթե նույնիսկ իրենք սեփական բիզնեսը չունեն, ուրեմն իրենք պետք է կոլեկտիվի ղեկավար լինեն։ Կարող է եւ այդ կոլեկտիվը շատ փոքր լինի, կարող է եւ մեծ կամպանիա լինի, մեծ կազմակերպություն լինի։ Մեր սիրելի աջրջուրները պետք է զբաղվեն ղեկավարելով, պետք է զբաղվեն ուղղորդելով։ Իրենք պետք է անպայման ունենան զբաղվածություն, իրենք պետք է անպայման աշխատեն։ Եթե նույնիսկ իրենք իրենց անձնական գործի մեջ պրոբլեմներ են ունենում, դա գալիս է հենց դրանից, որ իրենք իրենց սեփական կարիերայի մեջ չեն կարողանում իրենք իրենց ռեալիզացիան զգան, իրենք չեն կարողանում իրենց գործունեությունը ապահովել, չեն, իրենք իրենց կարիերայի մեջ եթե աճ չեն ունենում, իրենք խնդիրներ են ունենում իրենց անձնականի մեջ։ Իսկ եթե իրենք իրենց կարիերայի մեջ, աշխատանքի մեջ, բիզնեսի մեջ աճ են ունենում, իրենք իրենց անձնականի բոլոր խնդիրները արագ կերպով լրացնում են։ Ի՞նչն է, ո՞րն է ձեր բանալին, սիրելի աջրջուրներ, զբաղվեք աշխատանքով։ Անկախ նրանից, թե զբաղվեք աշխատանքով, աշխատեք, մտածեք ձեր կարիերայի աճի մասին, գիտեք ինչ, սովորեք, ուսումնասիրեք, նոր մասնագիտություն ձեռք բերեք։ Այս մասնագիտությունը ձեր դուռը չի գալիս, այդտեղ դուք ձեզ լավ չեք զգում, ուրիշ մասնագիտություն փնտրեք, որտեղ որ դուք ձեր հմտությունը, ձեր կարողությունը կարող եք ռեալիզացիայի ենթարկեք։ Եվ նման դեպքում դուք կունենաք աճ, կունենաք զարգացում։ Ձեզ տված չէ նստել։ Դա և կանանց է վերաբերվում, և տղամարդկանց։ Դուք պետք է աշխատեք, դուք պետք է զբաղմունք ունենաք, ձեր սեփական աշխատանքը։ Կարող է ձեր սեփական բիզնեսն է, կարող է ուրիշ մարդու մոտ եք աշխատում, բայց մեծ կամպանիա եք ղեկավարում, մեծ բրիգադա եք ղեկավարում։ Ձեզ տված է ղեկավարել, ձեզ տված է աշխատել, ձեզ տված է կարիերայի աճ, և դուք պետք է հենց այդ ուղղությամբ գնաք, որպեսզի ձեր բոլոր խնդիրներն ու հարցականները կարողանաք լուծել։ Ինչպիսի բան